Բարև ձեզ սիրելի հայրենագիտներ, այսօրվան գլխավոր նյութս է միասնական աշխարհապար քրական հայերենի քերականության քրքի գազմություն։ Ինչ կնշանակե միասնական աշխարհապար քրական հայերենը։ Մենք մեկ տարի ավելի ունեցած ենք Հայաստանի մեջ արևելահայերեն քերականության քրքեր, սպյուտի մեջ արևմտահայերեն։ Ուրեմն հայերեն լեզուն 1850-ի վեր պայծնված է երկու ճյուղերով՝ արևելահայերեն և արևմտահայերեն, և սպյուտի մեջ մեծ մասամբ արևմտահայերեն կգործածեն, իսկ Հայաստանի մեջ արևելահայերեն։ Ու ASCII գա գստեղձե ազգային երբեւու հայը Հայաստանի և Սպիրկի մեջ ապրելով ըստ լեզվական պատճառով խորթություն կառաջանա իմ մեջ։ Հայաստանի հայը սպիրկալով գցե ես չեմ հասկանում արևմտահայերեն, իսկ Սպիրկայի Հայաստան կալո գցե ես չեմ հասկանար արևելահայր։ Բացի ասկե ունինք նաև երկու ուղղություն, մեծ մասամբ թացական ուղղությունը Սպիրկի մեջ, իսկ Հայաստանի մեջ 1922-ին սկսյալ ափեղանական ուղղությունը, որ 1940-ին բարեփոխվեցավ սևակ Պապերզյանի աչագերտ Սևագի միջոցով, և եղավ հայաստանյան ուղղություն։ Թճպաղտապար թե ափեղանական ուղղությունը և Սևագյան ուղղությունը կամ հայաստանյան ուղղությունը թերի և մասնագի օրեն ճիշտ չէ։ Ուստի ժամանակն է, որ ունենանք մենք ճշգրիտ միասնական ուղղություն։ Ինչու համար մտածեցինք, որ ունենանք միասնական հայերեն և միասնական ուղղություն։ Անցյալի մեջ վարչարարական պատճառներով արևելահայերը ենթարկված էին Ռուսիա, արևմտահայերը Թուրքիա, որոնք իրարու հետ կպատերազմ էին, և երբեւում ստեղծեցին, որպեսզի հայերը չմիանան և չպահանջեն հողային բաժներ և այլ առավելություններ։ Ներկայիս ունինք Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու համար պիտի չունենանք մեկ հայրենիք ունեցող ազգը, մեկ լեզու և մեկ ուղղություն։ Ինչ է առավելությունը ունենալ երկյուղ հայերենի կամ երկու ուղղություն։ Բացի խորթությունը ստեղծել է, բացի բարապտումը ստեղծել է, օրինակներով գնամ խոսել։ Լոս Անջելեսի հայկական դպրոցի մեջ նույն թացարանի աշակերտները բաժնված են երեք խումբի։ Մեկ խումբը կսորվի արևելահայերեն ափեղանական ուղղություն, մյուս խումբը կսորվի արևելահայերեն թասական ուղղություն հյունակրության բարձկահայերը, երրորդ խումբը արևմտահայերեն և թացական ուղղություն։ Այսինքն հայը իր հայկական դպրոցի մեջ արդեն երկպարագության հոգին մեջ կտարածվի, իրարու հետ խորթություն կստեղծվի, որ թասամիջին ազատ ժամում իրարու հետ ապրել են խոսի։ Ազգային աղտը պետք է վերածվի։ Եթե մենք ունենանք միասնական քրական հայերեն և նույն ուղղությունը,
վեցերորդ, յոթերորդ թացարանում նույն թացարանի աջակերտները բոլորը միասին կմնան թացարանի մեջ և իրարու հետ կհաղորդակցին հայերենով. Ադ է մեր նպատակը, ազգային միասնությունը հիմնվի լեզվական միասնության հիմքի վրա. Կվերացնի նաև հրադարանությունները, կվերացնի արևմտահայերենը արևելահայերենի վերածելու ախտը Հայաստանի մեջ, Դանիել Վարուջյանը ալ չի կրվիր ապեհնահականան ուղղությամբ, կամ հեքիաթները Թումանյանին արևմտահայերենի չի վերածվիր. Ասոնք լեզվական խեղաթուրումներ են, որ ազգային արմատական երբեգում բարակտում կառաջացնի։ Մենք հայերս պետք է փռնցկավորվենք և միասնական որ գսենք, պետք է սկսենք մեր հիմքեն, մեր ազգային հիմքերն գլխավոր սյունը հայերեն լեզուն է։ Եվ որ մենք քրական մեկ լեզու ունենանք բոլոր հայերենս, ավելի զիրար կհասկանանք, իրարու հետ ավելի կգործակցենք և ավելի արդյունաբեր կդառնանք պայքարելու համար թշնամիներդ։ Ազ սկզբունքի վրա է, որ կազմեցինք հանձնախումբը։ Քանի մի տարի է կմտածեինք ազ նյութի մասին, զանազան դժվարություններով մնաց մինչև որ ես փոխադրվեցա Հայաստան։ 4-5 տարի է պրոֆեսոր Արդեն Սարգսյանի հետ Լոս Անջելեսի մեջ կխորեինք ազնյութի մասին և ես հրագացության ածանք, որ նախաձեռնությունը առնենք և կազմենք հայակետներու և փանասերներու խմբապմը, որ կրապարի վրա հիմնված արևելը հայերենը և արևմտահայերենը հայերենը միավոր է։ Նույնպես թացական ուղղակրության վրա հիմնված արևմտահայերենի ուղղակրությունը, որ մեծ մասամբ թացական է, և արևելը հայերենի ուղղակրությունը, որ ապեղանական է, միացուլ է։ Եվ ասպես կունենանք մեկ քրական հայերեն բոլոր հայերու համար և մեկ ուղղակրություն։ Աս հիմքը գտնեն, որ ալ հայ ազգի մասին երբ որ գսենք ազգային միասնություն, մենք կհասկանանք միասնական քրական լեզվի վրա հիմնված ազգային միասնություն։ Եվ իրերու հետ ավելի լավ կգործակցենք և մեր գործունեությունը ավելի արդյունաբեր կդառնա թե հայության համար և թե հայրենիքի համար։ Այս որոշումը, երբ որ իրականանա, շատ ավելի ցյուրին լաթբրոսներու մեջ հայերենի ուսուցումը, քրապարի ծանոթացումը և նված ուղղակրական սխալները։ Ոմանք մինչեն դժվարություններ կան, հակաճարողներ պիտի լան, ընդդիմադիրները լան, լավ, որևէ հարց չունիք։ Մենք կունենանք հանրային ելույթներ և անոնք որ հակարարեն ու կան և կարարեն փաստերով։ Մենք կուզենք փաստերու վրա հիմնված ապացույցներ դան, թե մեր որոշումը սխալ։ Մենք ուսումնասիրած ենք ամեն կարևորությունները և ես հրագացության հասած ենք, որ միասնական այս հարհապար քրական հայերենի կազմավորումը էական է հայության համար, որպեսի նոր ծերունդը ավելի արդյունաբեր գերբով հայերեն լեզուն սորվի և
միասկային միասնություն կազմավորվի, որպեսզի կարենանք մեր ազգային և բաբենական հողերում դիրանալ միասնական գործունեություն։